Ես մայր իրաշանի անակնկալ հորը զանգի տեսքով էր, մեր շատ սիրելի Ղազինյաններ ընտանիքի սիրելի տիկին Ռիտան ԱՄՆ-ից քիչ առաջ զանգարել և իհարկե շնորհավորել է մեր շատ սիրելի նորամուսակների, ապտել անսահման սեր, երջանկություն, կանաչ ճանապարհ և իհարկե արու զավակ։ Ծափարենք տիկին Ռիտային, որը Ամերիկայում է, ասենք շնորհակալություն հիանալի զանգի համար և իհարկե այս պահին։ Ձերի ներկաներ պիտի շարունակենք մեր հիասքանչ երեկոն ու բնականաբար անդրադառնանք երեկոյի հաջորդ գեղեցիկ արարողակարգերից մեկին։ Եվ իհարկե այս պահին պիտի ազդարարենք նվերների հանձնման արարողակարգը, իսկ երեկոյի առաջին և պատվավոր նվերը հանձնելու իրավունքը միանշանակ տրվում է քաղաքական ընտանիքին։ Քաղաքի ախտրեմ գեղեցիկ երաշխիքներ կո կարող եք պատուցել ձեր կողմից պատրաստված հիանալի նվերը մեր շատ սիրելի ձերքին։ Ծափերը քաղաքի դերացին սիրելի մայրիկի, հավեցեք տիկին Ղազինյան ձեր Վասկյանը վերով, ծափերը մայրիկին
Thank you.
Շնորհակալություն, շնորհակալություն, բավական ես ուրախ եմ իբրև չունենալ, հա։ Ես ներկայացնում եմ ծառայությունը ու ստեղծագործությունը, ով է գաղափարը տվել, ով է կազմակերպել։ Լուսինե Բաբայան, Արշակ Գասպարյան։ Բայց ես ևս նկարագրում եմ, քանի որ հրավիրեցի Բաբայաններին, Արշակը չի դեռ։ Արշակ ջան, երեկոյի լավագույն սեղանի մասնակիցներ, ակտիվ սեղանի մասնակիցներ վստահ եմ, ես բարից հետո Բաբայաններն են։ Ծափորում ենք եւ իհարկե ձեզ էլ այս հիանալի մաղթողները խորհրդանշական սիրով ձգելու։ Շնորհակալություն։ Պատվավոր տեղերը խնդրում եմ մեր շատ սիրելի ծնողներին, իրենց ավագներին պահում են իրենց մոտ, պարահրապարակը որպիսի լինի դա տակ։ Քանի որ մի քանի վայրկյանից մի հրաշալի անակնկալի պիտի բոլորը սականատես լինենք, իսկ այդ անակնկալն էլ դե իհարկե մեր նորահարսի կողմից է։ Ծափերը, ծափ։ Thank you.
Անգամ խնդրում ենք մեր շատ սիրելի ծնողներին իրենց ծաղիկների պահեն իրենց մոտ։ Ես պիտի այստեղ հրավիրեմ Վարդանակ Ռեզվանային համերի սպասարկող անձնակազմի, որպեսզի մեր պարահրապարակը շատ արագ կարգի բերեն, որպեսզի հաջորդիվ պարային կադրվա նաև հաջորդ անակնկալին անդրադառնանք, ուստի ևս մեկ անգամ պարահրապարակը պիտի լինի բացարձակ ազատ, քանի որ մի քանի վայրկյանից այս հիանալի սրահին ներս մտնելու անչափ հրաշալի տաղանդավոր տղաներ, որոնց հրավիրել է Վարդանակ ռեստորանային համալիրի տնօրինությունը։ Ուստի այս պահին պիտի բարձր ծափ արեք տղաների և իհարկե նրանց պարեի կատարումներ վայելեք։ Ծափերը, ծափերը Վարդանակ համույթին։